Իմ անունը Սոնամ Մոսոյան, 19 տարեկան եմ, ծնվել եմ Մարտունի, մի տարեկան հասակում գնացել ենք Ռուսաստան ու ապրել եմ Ռուսաստանում, 18 տարի Ռուսաստանում եմ ապրել, ունեմ երաժշտական կրթություն, 7 տարի մուզիկալնի դպրոց եմ ավարտել, հետո մուզիկալնի քոլեջ, 2 տարի այս տարի եկա սպեցիալնի նախագծի համար. Ես Հասմիկ Արաբյանին, եթե ճիշտ ճանաչեցի իրա ու Անդրեի Գախնի վեր դուետից, հետո դրանից հետո, որ այդ կլիպը հանցին, սաղ ասեցին, որ ինչ-որ նմանություն կա աչկերին բան, ու ես սկսեցի իրան ուսումնասիրել այդ ինձ։ Նմանա, նմանա, հա, բարև, ուզում եք մի ասեք, լավ, բայց ասեք, շատ նմանա։ Շատ լարված ենք, վատ երգեցի, իմ տուրը չկա, ոնց ես երգեցի։ Բեմում երկը, դի ենքան ինչ մոտ երկը, որտև երևի Հասմիկն էլ այդ երկը սկսեց իրա նոր կարիերան, որ սկսում էր այդ երկը, դի չգիտեմ, բարերը իմ աստ այդ երկի շատ մոտ է ինձ, ես որ երկում եմ, ես պոլնստյու ու խաժու վտ պեսնի, որովհետև շատ, չգիտեմ, ոչին բլիսկա տեմը էլ ինձ։ Եվ անգած կտեսնեմ աձունքներ աչկերում ձեր տարված։ Վերջավորությունները, պոչիկները, հենց որ դու սկսում ես մի քիչ նոտան երկարացնել, ինքը սկսում է խաղալ նոտան, հասկացար, այ դրա համար ես ասում եմ փորդ ամուր պահի։ Երկրորդ օրն էլ փորձեցինք, բարի դասատուրը եկավ, դվիժենին էլ սաղ տոչնի արեցինք, սաղ լավ ստացավ։ Միշտ գլուխը թեկա։ Այդ կտրված ադեր։ Ես առավոտ ու պրաչյա բլա, ու պրաչյա բլա հերասիս, ասեց ուզոտ եմ կարի։ Երկեն։ Հա։ Չի, չասեց վաղարդել ապտել ապտել։ Չգիտեմ, նմանությունով ես կարամ ասեմ անկեղծ, որ եթե մյուս մասնակիցներին իմիջով կերպարկակտը բերենորկ նմանակեն, ես գիտեմ, որ աբուչին կյանքում ես սենց էլ եմ նման։ Շատ բան պեջ էլ, իմը իդինցն է պետք ապստարացը ձայնըս։ Հասմիկ Կարապետյան։ Մի աշխարհ, որ պատկանում է ինձ, նվիրում
Հասմիկ Կարապետյան։ Ինչ։ Լսենք ժյուրին։ Սկսենք Վիոլետից, խնդրեմ Վիոլետ։ Ուրեմն պետք է խոստովանեմ, որ մի առժամանակ առաջ երիտասարդական մետրոյի ներքևում, ես որտեղ հազվադեպ եմ լինում, զգացի, որ ինչ-որ ծանոթ դեմք եմ տեսնում, աղջիկների խումբեր եւ ծանոթ դեմք եմ տեսնում, ու ասեցի, կարող են երգչուհիներ Հասմիկ Կարապետյանը։ Եվ քիչ հետո աղջիկը մոտեցավ, պարզվեց Սոնան էր, Սոնա Մոսոյանն էր, որ ուրեմն նմանություն առաջին հայացքի աչքի զարնում է, բայց հիմա շատ նման եք իսկապես, երևում է, որ այդ աշխատել, ինչքան են աշխատել ձեզ վրա, որ դուք ուղղակի կատարյալ… Ինչքան աշխատել ձեզ վրա ծնողները, դեր ստիլիստները իրա։ Չէ, ծնողները իր հերթին։ Եվ նաև մեր ուրեմն ստիլիստները իսկապես շատ լավ աշխատել են։ Մենակ մի մտահոգություն ունեմ, որ եթե ճիշտ եմ հիշում, առաջին ելույթի ժամանակ դուք ձայնով ավելի նման էիք և ավելի լավ էիք կատարում երգը, չգիտեմ այս անգամ ինչ էր պատահել ձեզ։ Որովհետև մենք ձայնի խնդիր ունենք կրկին, լարվածությունից տվել սաղ ձայնալարերը, ասենց տրակ-տրակ ենք արել։ Շատ եմ ափսոսում, որ ձայնի հետ խնդիրներ ունեք, որովհետև հակառակ դեպքում մենք կտեսնեինք հաղորդման ամենափայլուն համարներից մեկը, որը չստացվեց։ Երկու երնեք միտեղ չի լինում ոնց որ, չի ստացվում։ Լինում է Արամեն Պետրովիչ, դուք երկու երնեք եք միտեղ, համ տաղանդավոր եք, համ գեղեցիկ եք, համ ճաշակով եք… Բայց մեկա Իգլեսիասին չեմ հաստ, ես դա ներս եմ արել։ Այդ ձեր ձայնը կկտրեմ։ Դատլապ, Անդրե։ Նույն խնդիրներ ինչ-որ Իգլեսիասի հետ, այսինքն հայացքներ, շարժումներ, բայց երգելու առումով տեղ-տեղ էր, տեղ-տեղ շատ քիչ։ Նմանությունը երգելու, երբ որ սկսում եք երգել, այդքան է նման չեք, բայց երբ որ չեք երգում, ավելի նման եք։ Ես կարծում եմ Հասմիկին կարայք խնդրեք գար։ Ես իր համարը չգիտեմ, որ ձեր տեղը երգեր, ես դա այն նկատի ունեմ։ Այսինքն դուք ուղղակի բանը բասեք փողին, կհետևից այսպես… Ամեն ինչը, ինչ-որ առաջի հայացքից ասել էի առաջի փուլի ժամանակ, այս փուլում չեմ կարող ասել, որտեղ այս փուլում կուզենայի ասեի, իսկապես նման եք երգում և այլն և այլն, բայց քանի որ կա խնդիր, իսկ մեր մոտ օրենքները, այսինքն նախագծում, օրենքները մի քիչ խիստ են, ժամկետները շատ քիչ են, մասնակիցները շատ քիչ ժամանակ ունեն իրենց վրա աշխատելու, այնպես որ ձեր առողջությանը հետևեք բոլորդ, որպեսզի խնդիրներ ձայնի չունենաք նախագծում։ Ինչ ասեմ… Մնացածը կասի միանշանակ Սերգեյ ինձ թվում է։ Սերգեյ… Մերսի։ Մի անգամ ես… Օրեր առաջ ես Չարբախում մարշրուտկա նստեցի և տեսնեմ Հասմիկ Կարապետյանը բարձրացավ մարշրուտկա, սետկեքը ձեռը սենց բացառից էր գալիս,
շուկայից էր գալիս, ասի, «Վայ Հասմիկ Կարապետյանը» ու սաղասին, «Վայ Հասմիկ Կարապետյանը» մի հատ երգի սկսեց երգել։ Ավետ Բարսեղյանն էր ղեկին, մի հատ երգի։ Ասեց մի հատ այն լավ երգերից էր երգին։ Ավետ, հա, երգեց եւ այդտեղից հասկացա, որ Հասմիկ Կարապետյանը չի։ Այսինքն շատ-շատ էին ես դու խաբել քաղաքում։ Հա, հասկացա, որ նմանա, բայց Հասմիկ Կարապետյանը չի, որովհետև ինձ թվա դրանք տարբեր էին բոլորը։ Սոնանն է մեկը, մյուսը Հասմիկը, ձեր տեսած ուրիշ էր, Սոնան չէր։ Ձեր տեսածը էլի ուրիշ։ Հասմիկ Կարապետյանի անցումների տակ միշտ իրացքի շատ ձայնագրություններ են անում, իրացքի շատ Հասմիկ Կարապետյանը։ Համենայն դեպս դուք կարող եք բանկ կտրել, կարող եք հազարում մի բան անել, հա, եւ ասել, որ այ քեզ ման Հասմիկ Կարապետյանը ես չէ, բայց այնենց արեք հանկարծ երկել չտան, եթե երկեն կհասկանանք, որ ասենք դա Հասմիկ Կարապետյանը չի, վերջկարծում ես ամեն ինչ ասի շատ հոլոգրաֆիկ տարբերակ չէ, ես անցավ ժեմի բարեկամական մտնոլորտների մեջ, հասկանալու ուշադրության համար։ Վերջում չլսեցինք ամեն դեպքում ինչ ասել, ամեն բան չէ, որ պետքան հեշտ է լսվում, պետք է կենտրոնանալ։ Հասկացա, մենք կենտրոնացանք, բայց չլսեցինք։ Ծափարություն է Սերգեյ Դանիելյան։ Հասմիկ, իրոք կար ձայնի խնդիր, թե բացի դրանից դու կրկին ուզում, որովհետև Հասմիկը մեզ մոտ շատ հուզվող ազնվորություն է, կստացվի ինձ մոտ, թե չի ստացվի, կստացվի ինձ կրկին հուզվում է իր բեմի վրա, էլի կար այդ խնդիրը։ Ոչ, ուզմունք չկար, պրոստը ձայնի խնդիրներ էր, ուզմունք չկար։ Ինչ ես կարծում, այս կատարումից հետո շանսեր կան, որ դու կանցնես հաջորդ փուլ, թե ոչ։ Այո, ինձ թվում է մնի դադուտ վտարոյ շանս։ Ինձ թվում է եյ դադուտ վտարոյ շանս։ Շնորհակալություն, Հասմիկ Կարապետյան, գնա։